Այսօր աշխատավորների միջազգային օրն է, մայիսի 1-ը, շնորհավորում եմ բոլորիդ։ Աշխատանքային խնդիրները առաջանում են հիմնականում այն պարզ պատճառով, որ գործատուները և աշխատողները շատ հաճախ չեն տիրապետում իրենց իրավունքներին և պարտականություններին, իսկ աշխատանքային իրավահարաբերությունները կարգավորվում են աշխատանքային օրենսդրությամբ և այլ իրավական հարակից ակտերով։ Անհրաժեշտ է ուշադրություն դարձնել այն հանգամանքին, որ աշխատանքային հարաբերությունները հիմնավորվում և ֆիքսվում են աշխատանքային պայմանագրով կամ ծառայությունների մատուցման պայմանագրով, և շատ հաճախ գործատուները մեկ օրինակը, որը վերաբերվում է աշխատողին, չեն տրամադրում աշխատակցին, որտեղ նաև նշված է աշխատավարձի վճարման չափը, կարգը, ժամկետները։ Չմոռանանք նաև, որ աշխատողները ևս ունեն պարտականություններ, ինչպես նշեցի, պայմանագրով սահմանված, որոնք պետք է կատարվեն պարտաճանաչ, պատշաճ և ճիշտ ժամանակին, որպեսզի չխաթարվեն աշխատանքային հարաբերությունները։ Եթե գտնում եք, որ խախտվել են ձեր իրավունքները, կարող եք դիմել Կանանց իրավունքների տուն վերոնշյալ թեժ գծին։